Այսպես փորձ է, բայց մեզ թվում է ինչ-որ մանրեներից վերջինս երկացնում ես, գիտեմ, դիմաս։ Հետաքրքիրն է, որ մի անգամ ստացվում է, սակայն անընդհատ հետո միայն ստացվում է։ Ինչ-որ սոված գիտնական մականունն է եկել առաջ, ինչը այս պայդրությամբ ինձ թվում է այդքան էլ արդի չի։ Դու բախվել ես դրա հետ կամ առօրյայում ինչ-որ տենց դեպքեր քո հետ եղել են։ Դժվար է այլ մարդկանց բացատրել, թե ինչպես դու օրինակ այդ հետազոտությունն անում։ Ուսումնասիրում ես ինչ-որ շատ փոքր սպիտակուց կոնկրետ ինչ-որ պայմանում, այսպես puzzle-ի ինչ-որ փոքր մասը կարող է հանդիսանալ։ Տրամադրվել էր մարդը։ Ողջույն հարգելի հետևորդներ, չհետևորդներ, պատահաբար այս վիդեոյի վրա կտած անձինք, ողջունում եմ բոլորիդ։ Ես Տոման եմ, կրտսեր գիտաշխատող եմ եւ վերջապես մեծ ողջավորությամբ ուզում եմ ասել, որ սկսում ենք մեր գիտական ոդքասթների շարքը։ Այսօր կլինի մեր առաջին էպիզոդը ու այս էպիզոդի շրջանակներում քննարկելու ենք հասարակության սխալ ընկալումը գիտական ոլորտում գործունեություն ծավալող մարդկանց վերաբերյալ փորձելու ենք հասկանալ ինչի հասարակությունը չի կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ գիտական աշխատանք կատարող մարդիկ նույնպես ունեն ստաբիլ աշխատանք եւ այս քննարկմանը ինձ հյուր է եկել իմ գործընկերը Գրիգորյան Լիլիթը, ով նույնպես կրտսեր գիտաշխատող է ու ինձ թվում է քննարկումը շատ հետաքրքիր կստացվի, քանի որ երկուսս էլ լինելով երիտասարդ գիտաշխատողներ անընդհատ բախվում ենք հասարակության հետ այս խնդիրների հետ ու այսօր իր հետ կփորձենք հասկանալ ինչքանով է այս կարծրատիպը հնարավոր կոտրել։ Լիլիթ, կուզեմ մի փոքր քեզ ներկայացնես, ինչքանով կարողացա ես իմ կողմից ներկայացնի ու անցնենք արդեն բուն քննարկմանը թեմայի։ Դե ոնց որ Տոման նշեց, ես էլ եմ այս պահին կրտսեր գիտաշխատող ԵՊՀ-ում ու բացի դրանից զուգահեռ նաև ասպիրանտ եմ։ Իրականում սերը այս ոլորտի նկատմամբ իմ մոտ դեռ բավականին փոքր տարիքից դպրոցից էի հետ եկել, քանի որ շատ էի սիրում բնագիտական առարկաները ու տարբեր լաբորատորիաներ այցերի շրջանակում ես էլ ինքս շատ ավելի ոգևորվել եմ ոլորտով ու հետագա տարիներին արդեն համալսարանում սովորելու տարիներին գիտելիքներս կամաց խորացրեցի ու ներգրավվեցի շատ այս ոլորտում։ Երևի այսքանը։ Իրականում ինչքան ժամանակ որ քեզ հետ պատվեմ ունեցել աշխատելու, իրականում այդ մոտիվացիան, որ դու ունես, շատ կուզենամ, որ հիմա մեր էլի երիտասարդ գիտնականները այդպիսի մոտիվացիայով վերաբերվեն իրենց աշխատանքին ու հասկանան, թե ինչ լուրջ աշխատանք են տանում, բայց ես այստեղ ուզում եմ քննարկենք այս հարցը, որ կա հասարակության սխալ ընկալումը գիտաշխատողների նկատմամբ վերաբերյալ ուզում եմ հասկանամ դու բախվել ես դրա հետ կամ առօրյայում ինչ-որ տենց դեպքեր քո հետ եղել են, որոնք որ քեզ խանգարել են ինչ-որ քո ճանապարհի ընթացքում, այսինքն դու սկսել ես մտածել, բայց հա որ արժի որ այս ուղղությամբ գնամ կամ ինչ-որ այդպիսի հարցերի առաջ Իրականում ընտրածս ուղղության մասին երբեք կասկածներ չեմ ունեցել, բայց խնդիրներ առաջացել են հենց ինչ-որ այլ մարդկանց դա բացատրելու կամ ինչ-որ իրենց ընկալման հետ կապված, քանի որ իրականում հիմա 21-րդ դարում գիտությունը շատ ավելի կոնկրետ հետազոտությունները շատ ավելի նեղ ուղղվածություն ունեն, քան թե օրինակ մի քանի տասնամյակ առաջ է եղել ու դա կարա հանգեցնի ինչ-որ սխալ ընկալման հասարակության կողմից, ով որ չի զբաղվում գիտությամբ, քանի որ շատ դժվար է այլ մարդկանց բացատրել, թե ինչ ես դու օրինակ այդ հետազոտությունը անում, կողքից կարող է դա հնչի օրինակ, չգիտեմ, ուսումնասիրում ես ինչ-որ շատ փոքր սպիտակուց կոնկրետ ինչ-որ պայմանում, բայց դա ոնց որ ավելի մեծ պատկերի, այսպես puzzle-ի ինչ-որ փոքր մասը կարող է հանդիսանալ ու հետագայում շատ կարևոր ինչ-որ արդյունքի հանգեցնի։ Ու իրականում ինձ թվում է այդ puzzle-ի մաս հասկացությունն, որ դու հասկանաս, որ դու այդ puzzle-ի մասն ես, ինձ թվում է այդ պետքա էլի փոքր տարիքից երևի հասկացնել սերունդին, փոքր ավելի, ու մեկ էլ ինձ թվում է, որ հասարակության մեջ սենց մի հատ կարծրատիպ կա, այսինքն մտածում են, որ եթե դու օրինակ համալսարանին կից ինչ-որ լաբորատորիայում ես աշխատում, դու դեռ ուսման փուլում ես, այսինքն դեռ
գնում ես համալսարան, որպեսզի սովորես, այլ չեն հասկանում, որ դու գնում ես համալսարան, որ այդ մի puzzle-ի մի մասը ամբողջականացնես, այսպես ասած, ու հետագայում էլ պետությանը ինչ որ օգուտ տաս, ինչպես նաև գիտությանը իհարկե։ Ու ինձ թվում է, այս կարծրատիպը եկել է դեռ խորհրդային ինչ որ ժամանակներից, որովհետև այդ ճգնաժամային շրջանում բոլորի մոտ կարծրացել է այն միտքը, իհարկե բոլորի մոտ է ինչ-որ վատ շրջան եղել, բայց հատկապես գիտնականի համար ինչ-որ սոված գիտնական մականունն է եկել առաջ, ինչը այս պայդրությամբ ինձ թվում է այդքան էլ արդի չի, բայց դեռ էլի հասարակության մոտ այս ամեն ինչը կարծրացած է ու շատ ժամանակ պրոստը ուղղակի ինչ-որ սխալ են ընկալում այս մարդկանց աշխատանքը, մեր աշխատանքը ու շատերն են ինձ թվում է հեռու բարեկամներ կամ ինչ-որ դպրոցի ծանոթ երբ որ տեսնում ես, ասում են ինչով ես զբաղվում եւ այլն, ասում ես այս ոլորտում եմ ու իրանք հա հələ չես ավարտել, հələ համալսարանում ես, բայց ես ավարտելու, ես նորմալ գործի անցնեմ, ինչ-որ սա հարցեր են տալի ու դու մի քիչ ընկճվում ես ներսից ու ես ուզում եմ այս թեման քննարկելուց հասկանանք, որ այդ դրանից պետք չի ընկճվել, այլ պետք է ուղղակի փորձել ինչ-որ քայլեր անել, որ հասարակությունը հասկանա, որ չէ, այլևս այդ հին ձևով չի։ Ու կուզում ինչ-որ դու բախվել ես հենց ինքդ խնդիրների հետ կամ այդ սոված գիտնական ասվածի վերաբերյալ ինչ մտքեր ունես, ոնց կարելի է այդ արմատացած բանը արմատախիլ անել։ Դե ոնց որ արդեն նշեցիր սոված գիտնականի մասին, արդեն վերջին տարիներին մանավանդ բազմաթիվ մեծ քանակով ֆինանսավորման ծրագրեր կան, որոնց շրջանակում լիքը հետազոտություններ են իրականացնում ու իրականում մենք սոված մենակ մնանք այն ժամանակ, երբ որ ինչ-որ երկար գործ ունենք անելու կամ փորձ ունենք ու չենք կարող դա այդ պահին կանգնացնել։ Իսկ ինչ վերաբերվում է այն ընկալմանը, որ նույնիսկ մեր հարազատներին եւ այլն թվում է թե մենք անդադ սովորում ենք, դա որոշակի մասով բնականաբար ճիշտ է, որովհետեւ մասնագիտության ոլորտում իր բերումով մենք անդադ պետքա նոր ինֆորմացիա ստանանք ու հասցնենք նորը ուսումնասիրել, բայց բացի դրանից այդ կարա կապված լինի նրա հետ, որ մեր մոտ անցումը մի փուլից մյուսը կարա ավելի լղոզված լինի համեմատած այլ ոլորտում աշխատող մարդկանց հետ։ Օրինակ մի պահ դու կարող ես ուսանող լինել, մեկ ամիս հետո դու արդեն համաշխատակից ես, համ ուսանող կամ ներգրաված ես մի քանի գիտական աշխատանքներում, ու նույնիսկ քո համար դա մի ձևի շատ սահուն է տեղի ունենում, որտեղ օրինակ նույն բակալավրի տարիներին, օրինակ մենք փորձեր ենք իրականացնում լաբորատորիայում, ու դու կարող ես նույնիսկ այդ պահը չզգաս, ոնց դու դարձար աշխատակից։ Մի կողմից լավ է, բայց մյուս կողմից էլ ոնց որ ինչ-որ կոպիտ ասած այդ գիծը, որ կա աշխատակից ու ուսանող, այդ գիծը շատ sense թափանցիկ է կոպիտ ասած ու շատերն էլ ոնց որ չեն տեսնում դա, ու ինձ թվում է իրականում հասարակությունը այդքան էլ մեղավոր չի, որ sense ընկալում ունի, ինձ թվում է նաև մեր խնդիրն է, այսինքն մենք պետք է ինչ-որ ձևով ցույց տանք այդ սահմանը, այսինքն երևի թե փոքր տարիքից հենց պետքա երեխաներին ծանոթացնել, որ տես դու պարտադիր չի դառնաս իրավաբան, բժիշկ ու եւս մի քանի մասնագիտություններ, չգիտեմ ծրագրավորող շատ արդիական այլ ինչ-որ մասնագիտություն, այլ կարելի է նաեւ ուղղվածություն տալ, որ գիտես ինչ կա, այս ամեն ինչի սկիզբը տրվում է, ասենք թե գիտական մասով, ու դու պարտադիր չի օրինակ կենսաբանությունը, քիմիա սովորես, որպեսզի պարտադիր գնաս բժշկական ուղղվածությամբ, դու կարող ես գալ ու զբաղվել հենց գիտությամբ, տալ հենց այն ֆունդամենտը, կոպիտ ասած, որով որ հետագայում արդեն բժշկությունը կզարգանա։ Ու այսինքն պարտադիր չի, ինձ թվում է մենակ այդ ուղղվածություններին ծանոթացնել, այսինքն այդ ամեն ինչը պետք է явի դպրոցական մակարդակից սկսել։ Ու ինչ ես կարծում մենք մեր կողմից ինչ կարող ենք անել դա բարելավելու կամ այսպես ասած տարածելու համար։ Դե բնականաբար դա որոշ չափով մեր խնդիրն է, որպես մենք ծանոթացնենք հասարակությանը ու նույն դպրոցական աշակերտներին եւ այլն, այս ոլորտի բոլոր հնարավորությունների հետ ու մաքսիմալ բաց լինենք այդ առումով, որպեսզի իրենց բոլոր հարցերին կարողանանք պատասխանել, բայց դա որոշ չափով իր բարդություններ էլ ենթադրում իր հետ, քանի որ մի փոքր դժվար է կրկին ոնց որ նշեցինք բացատրել
ուսանողներին, թե ինչի համար է դա արվում, բայց ըստ իս նույն այցերը, էքսպոները եւ այլն, որոնք որ կազմակերպվում են, մեծ դեր կարող են ունենալ։ Ոնց որ սկզբում էլ նշեցի, ես ինքս էլ ողջավորվել եմ բազմաթիվ նույն այդ լաբորատորիա այցերից ու թեկուզ այդ սարքերը ժամանակակից տեսնելուց, որոնց որ հնարավորություն կա աշխատելու։ Հա, իրականում այն հնարավորությունը, որ հիմա է տալիս մեզ պետությունը ու, չգիտեմ, պետությունը տալիս է հնարավորություն գիտությունը այնքան զարգացնելու, որ այս պահի դրությամբ ինձ թվում է մեր շատ լաբորատորիաներ, հատկապես մեր լաբորատորիան հենց Երևանի պետական համալսարանում Գովազդյանում մի փոքր։ Հա, ինձ թվում է այսպիսի հնարավորություններ, որ հիմա կան, ու այսպիսի սարքավորումներ, որ այդ երեխեքը դպրոցական կարող են տեսնել, այնքան իրանց կարող ոգի շնչի, որ իրանք իրոք հասկանան, որ օրինակ ուզում են իրանք գիտական ուղղվածությամբ գնալ ու հետագայում էլ այդ ամեն ինչը, որ հասկանան իրանք puzzle-ի մի մաս են, ինձ թվում է իրանք էլ պետք է հետաքրքրված լինեն, որ մի քիչ խորանան այդ։ Իհարկե, դա հենց մեր մասնագիտության կորիզը չասված, հա, ինչ որ փուլեցա, որ մարդը պետքա բնականաբար շատ հետաքրքրասեր լինի, որպեսզի կարողանա ինչ որ հետազոտություն եւ այլն իրականացնել։ Մեկ էլ իլ կուզեմ մի փոքր էլ քննարկենք ընդհանրապես հնարավորություններ էլի, այսինքն գիտական ոլորտում գտնվող երիտասարդները ինչպիսի հնարավորություններ ունեն, այսինքն ինչ դռներ է բացում այս ոլորտը մեր առջև, իրանց առջև, ովքեր որ պլանավորում են լինել այստեղ։ Դե ոնց որ փոքր առաջ ասացինք, վերջին տարիներին մանավանդ բազմաթիվ մեծ թվով ֆինանսավորման ծրագրեր կան գիտական տարբեր հետազոտությունների համար, դա բնականաբար իր բարդություններն էլ ունի, քանի որ միջև այդ ֆինանսավորմանը հասնելը բազմաթիվ փուլեր կան, որոնք որ մենք պետք է հաղթահարենք, նույն դրա ծրագիրը գրելը եւ այլն հետազոտության օբյեկտը, նպատակը գտնելը։ Ես կամ մի փոքր իմ փորձից պատմեմ, թե ինչ բար, դու հենց նշեցիր, որ նաև ասպիրանտ ես ու գիտենք, որ պետությունը այս բային դրամադրում է նաև ասպիրանտների դրամաշնորհներ, այսինքն դու, այսպես ասած, արդեն ղեկավարում ես ինչ-որ դրամաշնորհ ու ինչ-որ փորձ ունես, ինչպես է դրանց տրվում, ինչ խորհուրդներ կտաս մեր արդեն եկող երիտասարդներին։ Դե բնականաբար խորհուրդ կտամ հնարավորության դեպքում դիմել։ Քանի որ դա հետազոտության մակարդակն էլ է բարձրացնում, քանի որ դու արդեն որոշակի ֆինանսներ ունես եւ կարող ես դա ներդնել, այսպես ասած, քո հետազոտության մեջ։ Բարդություններից մի փոքր արդեն խոսեցի իրականում։ Ղեկավարելն էլ է մի փոքր բարդ, որովհետեւ դու պետք է կարողանաս արդեն հասկանալ, որ այս ժամկետներում այս փորձերը պետք է անեմ եւ այլն։ Այո, իրականում։ Բայց ինձ թվում է այդ բարդություններին զուգահեռ շատ բենեֆիտներ է տալիս մեզ գիտական ոլորտը, թեկուզ հենց տարբեր գիտաժողովների մասնակցությունը, ու ես կուզեմ նշեմ, որ Հայաստանում այս բանը շատ զարգացած է դա, որովհետև սկսել են արդեն տարբեր միջազգային ինչ-որ գիտաժողովներ իրականացնելը, ու սա հնարավորություն է տալիս ավելի ընդլայնվելու, այսինքն պարտադիր չի, որ դու գնաս Եվրոպա կամ այլ ինչ-որ Ամերիկա հասնես, որ կարողանաս կապ հաստատես տարբեր գիտնականների հետ ու իրանցից ինչ-որ գիտելիք ձեռք բերես կամ ծանոթանաս ինչ-որ նորարարական բաների, ինձ թվում է հիմա էլ ամեն ինչ սենց տանում է նրան, որպեսզի մեր եկող սերունդն էլ հասկանա, որ այս պայդրությամբ գիտությունը Հայաստանում բավականին աճող շատ ակտիվորեն զարգացող վիճակում է գտնում իրականում, ու նույն գիտաժողովների մասնակցությունն հիմա շատ ավելի ակտիվ տեղի ունենում, ու բացի դրանից մասնագիտական վերապատրաստումները եւ այլն, որոնք որ կրկին թույլ են տալիս, որ դու կարողանաս նոր գիտելիքներ, մեթոդներ ձեռք բերել ու դրանք արդեն բերել ներդրել Հայաստանում, որպեսզի հետագայում կիրառվեն, ու բացի այդ հետաքրքիր կողմ էլ կա, որ բնականաբար բոլոր երիտասարդները ինձ թվում է ուզում են ճանապարհորդել։ Ամբողջ մասը բենեֆիտներից է, այո, որ բացի նրանից, որ դու փորձ ես ստանում, դու նաև հնարավորություն ես ունենում համ տեսնել ինչով են զբաղվում արտասահմանում գիտնականները, եւ բացի այդ կարողանում ես արտասահմանում ճանապարհորդել։
Մի փոքր կարող եմ բարդություններից էլ խոսել, քանի որ բացի այդ հետազոտություն հենց իրականացնելու բարդությունները կան նաև փորձնական բարդություններ, այսպես ասած ձեռքի հետ կապված։ Մանավանդ դատկացումը, երբ որ նոր մեթոդ ես փորձում իրականացնել, այո, առաջին մի քանի անգամը արդյունք սովորաբար չի ստացվում, ու դա իրականում էգոին էլ է շատ խփում։ Սկսում ես մտածել, բայց քան տարի, այո, փորձը բայց իրականում այդ դեպքում անհրաժեշտ է ուղղակի մի հատ հավաքել քեզ, փորձել հասկանալ ինչն է սխալ գնացել ու նորից շարունակել հետազոտությունը ոնց որ իրականացնել։ Ու այդ դեպքում միշտ ինչ որ արդյունք սովորաբար դրանից հետո իրականանում է ու հետաքրքիրն է, որ մի անգամ ստացվում է, սովորաբար անընդհատ հետո միայն ստացվում է։ Հա, այդպես է, որ կոտրում ես ինչ-որ ասած կետ կա, հենց կոտրեցին այդ վերջ։ Մեկ է հասարակության թեմային կարանք վերադառնանք։ Ընդհանրապես ինձ թվում է բացի հասարակությունից մեր ընկերներն էլ ընկերական շրջապատում կամ, չգիտեմ, բարեկամական ինչ-որ կամ ընտանեկան հենց շրջապատում էլ այս պահը կա, որ ասում ես գնում եմ համալսարան, իրանք ասում են խես գնում համալսարան, աշխատում եմ, ինձ թվում է դու այս վերջերս քո հետ ենք կարծեմ խոսում, այդ քո պատմությունը կարող պատմել։ Քանի որ ես այս պահին համ աշխատակից եմ ԵՊՀ-ի, համ էլ ասպիրանտ եմ նաև ու որոշակի դասեր կան, որոնք որ կարելի է ասել այս պահին երկրորդական դեր են կատարում իրականում, քան թե առաջնային։ Ու երբեմն երբ ընտանիքից նույնիսկ ասում եմ որ օրինակ վաղը դաս չունեմ, իրենց պատասխանը լինում է ոնց վաղը չես գնալու համալսարան։ Բայց իրանք ոնց որ պայտակ մոռանում են, որ ես համալսարանում նաև աշխատում եմ բացի սովորելուց։ Կամ էլ ես էլ էլի ընկերների հետ էլ իրականում իրենք գիտեն, հա, որ ես համալսարանում եմ աշխատում եւ այլն, բայց շատերը չեն պատկերացնում ինչում նա կայանում իմ գործը ու մի անգամ զանգել էին ասում էին ուր ես, ասում եմ փորձ եմ անում, հեսա կգամ, ասած գնացել եմ հետո, ասում են որ ասպես փորձ եմ, այո մեզ թվում է ինչ-որ մանրեներից վերցնում ես երկացնում ես, գիտեմ բեմ ես, երեխեք չէ։ Այդ էլ ինչ-որ ասած զավեշտալի դեպքեր են, որ առօրյայում հանդիպում են մեզ։ Ինձ թվում է այս էպիզոդի շրջանակներում կարող ենք ամփոփել ինչ որ խորհուրդներ ունես երիտասարդ սերնդին, ովքեր որ գալիս են այս ուղղությամբ։ Խորհուրդ կտամ երբեք ձեր այդ հետաքրքրվածությունը չկորցնեք գիտության նկատմամբ, ինչ որ փուլեր կարող են բավականին բարդ թվալ, բայց դրանից հետո միշտ բարդ փուլից հետո միշտ ինչ որ աճ է նկատվում, այնպես որ պետք է ուղղակի այո, առաջ գնալ եւ չկորցնել այդ spark-ը, այսպես ասած։ Ես համամիտ եմ Լիլիթի հետ, կհանդիպեք բարդությունների, փորձեք ձեր կողմից մաքսիմալ անել, որպեսզի հասնեք ձեր առավելագույնին ու հասարակությանն էլ մի փոքր sense տվեցինք ինձ թվում է պատկերացում, թե իրականում ինչ է կատարվում գիտական ոլորտում։ Շնորհակալություն այն կողմ։ Քեզ շնորհակալություն, Տոմաջան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Նմանապես օգտակար կլինի մեր դիտողների համար։ Thank you.